Համեցեք, պարոն նախագահ։ Բարի ողջույններս Բաքվից։ Նախ եւ առաջ կցանկանայի երախտիքս հայտնել նախագահ Կոշտային հրավերի համար հանդես գալու ԵԿ-8-րդ գագաթնաժողովին։ Նախագահ Կոշտայի այցելության ընթացքում Ադրբեջան, ավելի քիչ քան 8 ամիս առաջ, 2 ամիս առաջ, ներողություն, մենք քննարկեցինք մասնակցությունը գագաթնաժողովին եւ համաձայնեցինք, որ ես կմիանամ տեսաձայնային կապով։ Ես կցանկանայի նաեւ իրազեկել լսարանին, որ հանդիպմանս ժամանակ նախագահ Կոշտայի եւ նախագահ ֆոն դեր Լայենի հետ Տիրանայում ինձ խնդրեցին կազմակերպել այս գործընթացը այնպես, որ մայիսի 22-ը, մայիսի 22-ին խնդրեցին այնպես անել, որ ես մասնակցեմ Երևանում այս գագաթնաժողովին, եւ ես 28 թվականի մայիսին իհարկե հրավիրեցի գագաթնաժողովի կազմակերպումը եւ անցկացումը Բաքվում։